Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է նոյեմբերի 12-ի համար։ Բոլոր կենթանակերպի նշանների մասին։ Տեսանյութի ավարտին կլինի նոյեմբերի 12-ի ծնվածների համար հակիրճ տեղեկատվություն։ Հարգելի խոյեր, այսօր բավականին բարձր կլինի ձեր տրամադրությունը։ Ձեր ղեկավարը կարող է շատ շահութաբեր նախագիծ առաջարկել։ Հնարավոր է նաև առաջխաղացում։ Գումարը շատ արագ կգա և նույնքան արագ էլ կգնա այսօր ձեր ձեռքից։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, նաև նյարդերին։ Օրվա բարենպաստ ժամը առավոտյան 11-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը կապույտը։ Սիրային և անձնական աշխատանքային հարցերում բախտը ձեր կողքին է։ Աշխատանքում ամեն ինչ լավ է ընթանում, տանը բոլորը գոհ են ձեզանից։ Դուք նույնպես ընտանիքից մեղադրելու ոչինչ չունեք։ Նոր մարդկանց հետ կարող եք ծանոթանալ։ Ճիշտ է, ձեր առողջությունը այդքան է մտահոգիչ չէ, բայց արժե ուշադրություն դարձնել ատամներին, նաև տեսողությանը։ Եթե ձեր ծնողը ունի սեփական բիզնես, ապա կցանկանա, որ ձեր գործերը միացնեք իրար։ Կարող եք շփոթվել, բայց հետո արդեն ճիշտ որոշում կկայացնեք։ Ոչ մի դեպքում այսօր հապճեպ որոշումներ մի կայացրեք և խոշոր գնումներ մի կատարեք, հետաձգեք այն։ Օրվա ընթացքում մի պահ կարող է և ընտանիքում, և գործընկերների, և նաև ձեր ղեկավարության տնօրինության հետ չնչին տարաձայնություն լինել։ Շատ ուշադիր եղեք ճանապարհներին, վթարների մեծ վտանգ կամ առավել ևս, եթե մոտոցիկլետ եք վարում, նաև մեքենա իհարկե։ Հարգելի ցուլեր, շատ հարմար օր է, որպեսզի նոր գործընկերների հետ բանակցեք և պայմանագիր կնքեք, բայց ուշադիր կարդացեք բոլոր փաստաթղթերը։ Ընտանիքում հնարավոր են թեթև խնդիրներ և ուշադիր եղեք ձեր առողջությանը։ Բավականին շատ եք աշխատում, պետք է հանգստանաք։ Օրվա կարևոր ժամը դա մինչև երեկոյան 17:00-ն է, դա հենց հետո արդեն անբարենպաստ է, իսկ գույնը դեղինը։ Սիրային հարցերում հարկավոր չէ ակտիվ լինել, քանի որ կարող եք օտարացնել տղամարդուն, նաև կնոջը։ Իսկ տղամարդիկ ավելի լավ է հենց ակտիվ լինեք և ինքնավստահ, բայց առանց ագրեսիայի։ Եթե դուք հստակ գիտեք, թե ինչ եք փնտրում ձեր զուգընկերոջ մեջ, ապա շուտով կգտնեք իրեն։ Ֆինանսական առումով նոր ծանոթությունները ձեզ հաջողություն կբերեն։ Նրանք կարող են ձեզ հովանավորել, տրամադրել որևիցե գումար, նաև խորհուրդներ տալ, թե ինչը կարող է ձեզ ավելի շահույթ բերել։ Նրանք կարող են վարկ տալ, այնպես անել, որ իրականացնեք ձեր ծրագրերը։ Ձեր միջոցները ներդրեք ձեր բիզնեսում։ Ներդրումների համար միայն փորձեք փոքր գումարներ ներդնել միայն վստահելի մարդկանց հետ, նաև եթե պարտքով պետք է գումար տաք, ապա միայն փոքր գումարներ տվեք պարտքով։ Ովքեր աշխատում են, առանձնապես փոփոխություններ չեն լինի ձեր աշխատանքի վայրում, ոմանք նաև կարող են ձանձրանալ։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա իրենց բիզնեսը սկսում է ծաղկել։ Եթե ձեր բարեկամի հետ եք անում ձեր բիզնեսը, ապա դա էլ կծաղկի։ Հնարավոր է, որ նա գումարներ ներդնի ձեր ընդհանուր գործի մեջ։ Հարգելի եկվորյակներ, մի հատ պետք է վերանայեք ձեր գործողությունները։ Հնարավոր է, որ դուք ոչ թե խնդիրները լուծում եք, այլ նաև բողոքում եք։ Գործելու ժամանակն է։ Հակառակ դեպքում իրավիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից։ Այսօր ալկոհոլ մի խմեք, նաև մեքենա մի վարեք։ Հապճեպ ոչինչ մի արեք, հետո դրա համար կզղջակ։ Եվ հոգտարեք ձեր նյարդերի և կոկորդի մասին, հնարավոր է մրսածություն։ Ոմանք կարող են հանդիպել իրենց երկրորդ կեսին։ Ամեն ինչ ձեզանից է կախված, պետք է օգտվեք այդ հնարավորությունից։ Ովքեր ամուսնացած են և տարաձայնություններ ունեն, ապա պետք է մտածեք այդ հարաբերությունների մասին, վերլուծեք գործողությունները ձեր, նաև խոսակցությունները։ Միշտապեք եզրակացություններ անել։ Ձեզ համար նյութական հարստությունը ձեր կյանքում ամենակարևորը չէ, բայց ձեր մտերիմներին ավելի լավ բարեկեցիկ պահելու համար բնականաբար պահանջվում է ֆինանսներ, և դուք կարող եք այսօր լրացուցիչ եկամուտների աղբյուր փնտրել։ Ոմանք մեծ գործարքներ կնքելու հնարավորություն կունենան, կհայտնվեն նաև նոր գործընկերներ։ Եթե համբերատար եք, ապա բիզնեսում հաջողություն կունենաք։ Ձեր ֆինանսական խնդիրները շատ շուտով կլուծվեն, և նախքան պայմանագրերը ստորագրելը անպայման լավ կարդացեք։ Ուշադիր այսօր եղեք էլեկտրական սարքերի հետ կապված հարցերում, մեքենա վարելիս նույնպես խուսափեք ճամփորդելուց։ Զգուշ եղեք նաև խոհանոցում հեռուստացույցի և էլեկտրոնային սարքերի հետ կապված բոլոր պայթյունների և այլն։
Հարգելի խեզգետիններ, ձեր ընտանեկան հարաբերությունները միայն առաջին հայացքից են հանգիստ թվում, բայց ձեր հարաբերությունները հեռու են հանգստությունից։ Պարզեք, թե ինչն է սխալը։ Հնարավոր է շատ կարևոր մի բան եք մոռացել։ Լավ հիշեք, վերհիշեք։ Կարևոր ինչ-որ մի կարևոր ամսաթիվ է, որը մոռացել եք։ Ձեզ հիանալի աշխատանքային օր է սպասվում։ Ոմանց մոտ հնարավոր է աշխատավարձի բարձրացում կամ նաև առաջխաղացում։ Ձեր աշխատանքային ստրեսները մի տարեք տուն։ Օրվա կարևոր ժամը 17:00-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը՝ կանաչը։ Ոմանք կարող են համացանցի միջոցով նոր ծանոթություն ունենան հակառակ սեռի հետ։ Ոմանք կցանկանան ընտանեկան բիզնես հիմնել իրենց կնոջ, ամուսնու կամ նաև ծնողների հետ։ Եթե աշխատանքում փոքր խնդիրներ կլինեն, ապա մի հուսահատվեք։ Դրանք անխուսափելի են և դուք կարող եք շատ հանգիստ հաղթահարել այն։ Միայն հիշեք, որ կարիերայի գնով չանտեսեք ձեր սիրելիներին։ Ոմանք կգտնեն նաև կես դրույքով աշխատանք ձեր աշխատանքից հետո անելու համար։ Հարգելի առուցներ, այսօր անբարենպաստ օր է ձեզ համար։ Փորձեք հանգիստ լինել։ Ինչ էլ որ կլինի, հանգիստ վերաբերվեք բոլոր ճակատագրական այդ շրջադարձերին։ Դուք կարող եք ինչ-որ մի բան կորցնել, բայց նաև կարող եք ինչ-որ մի բան էլ գտնել։ Ովքեր աշխատանք էին փնտրում, կգտնեք, ովքեր որ փնտրում էին իրենց երկրորդ կեսին, ապա իրեն է կգտնեք։ Շատ անցկացրեք ձեր երեխաների հետ այս օրը։ Օրվա կարևոր ժամերը առավոտյան 9-ից մինչև 11:00-ն է, իսկ գույնը՝ դեղինը։ Այսօր բավականին գրավիչ կլինեք և կգրավեք հակառակ սեռի ուշադրությունը։ Նրանք կձգվեն դեպի ձեզ մագնիսի նման։ Գնացեք գեղեցկության սրահ։ Նաև նոր զգեստ գնեք ձեզ համար։ Ոմանք կարող են երեկոյան ռոմանտիկ ժամադրության գնալ։ Այսօր ինչ-որ մեկը կգա ձեր կյանք, ով որ ձեզ կստիպի մի փոքր ավելի երջանիկ զգաք։ Աշխատանքի վայրում ցույց կտաք ձեր լավագույն որակները։ Շատերին անշահախնդիր կօգնեք, բայց ոչ ֆինանսապես։ Կարող եք օգնել տատիկին ճանապարհն անցնել կամ կերակրել թափառող շներին։ Ֆինանսական առումով ամեն ինչ նորմալ է ձեզ մոտ։ Աշխատավայրում բավականին շատ աշխատանք կլինի և ձեզ բուրըն գրաֆիկ է սպասվում։ Եթե կիրակի է և չեք աշխատում, դա ուրեմն վերագրեք ամսի 13-ին։ Ովքեր բիզնես ունեն զարգանում, այնտեղ ոչ մի խնդիր չկա։ Հարգելի կույսեր, այսօր օրը կլինի կայուն, առանց որևիցե խնդիրների, և այդպես հանգիստ մթնոլորտում դուք ավելի լավ կաշխատեք։ Ընտանիքում ամեն ինչ կայուն է, ամեն ինչ խաղաղ է, ընդհանում է բնականոն հունով, բայց փորձեք պարզել, թե ում հետ են ձեր երեխաները ընկերություն անում։ Ոմանք շատ հաճելի անակնկալ կստանան, նաև անսպասելի ինչ-որ մի բան ձեր կյանքում կվերափոխվի։ Ոմանք մի քիչ ավելի կոշտ կարող են լինել մարդկանց հետ հարաբերություններում, և դեմ առ դեմ կլուծեք ցանկացած խնդիր։ Օրվա կարևոր ժամը առավոտյան 10-ից մինչև 11:00-ն է, իսկ գույնը՝ մուգ կապույտը։ Սիրային հարցերում հնարավոր են կոնֆլիկտներ։ Դա ձեր կոպտությունից կարող է գալ, եսասիրությունից նույնպես։ Ոմանք նույնիսկ ամբողջությամբ կարող են խզել իրենց հարաբերությունները սիրելիի հետ։ Ոմանք ժամադրության կգնան։ Ֆինանսային հարցերում նոր հոբիներ կարող եք ունենալ, որն էլ ձեզ կստիպի, որ փոխել ձեր մասնագիտությունը։ Լսեք ձեր ներքին ձայնին, եթե ուզում եք ունենալ ձեր սեփական բիզնեսը, ապա ունեցեք։ Սկսեք։ Գտեք այնպիսի ոլորտ, որտեղ որ քիչ մրցակիցներ կունենաք և դուք հաջողակ կլինեք։ Ֆինանսական գործերը շատ լավ են ընթանում։ Եթե որևիցե նախագիծ ունեք, որը որ շահույթ էր բերում ձեզ, այսօր դա կարող է խափանվել։ Ամբողջ օրը զբաղված կլինեք այդ հարցի լուծումը գտնելու համար։ Հարգելի կշարքներ, ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը։ Շատ մի կերեք, նաև ճարպային կծու և աղի սնունդ մի կերեք։ Հնարավոր են թունավորում նաև ստամոքսի բորբոքում։ Կարևոր հանդիպումներ մի պլանավորեք, բոլոր գործնական խոսակցությունները, գործարքները տեղափոխեք մեկ այլ օր։ Նաև ռոմանտիկ ժամադրությունների համար էլ անբարենպաստ օր է։ Նստեք տանը և հանգստացեք, պարզապես հանգստացեք։ Ոմանք այսօր կլինեն ուշադրության կենտրոնում։ Պարզապես վայելեք այսօրը։ Ձեր օրվա կարևոր ժամերն են 13:00-ից մինչև 15:30, իսկ գույնը վարդագույնը։ Ոմանք կարող են հանդիպել հակառակ սեռի ներկայացուցիչի հետ, ով որ ձեզ շատ կհետաքրքրի։
Եթե ծանոթանաք, դա ավելի շատ մեծ բանի կվերածվի։ Ոմանք կարծես է դժվարանում են եւ աշխատանք գտնել եւ իրենց մասնագիտությունը եւ օրվա ընթացքում կփնտրեք դրանք։ Կփնտրեք աշխատանք եւ մտովիել կպատկերացնեք ինչ մասնագիտություն եք ուզում։ Այդքան էլ ձեզ դուր չի գալիս այն աշխատանքը, ինչ որ հիմա եք դուք անում, դա ձեզ ձանձրացնում է։ Ֆինանսական վիճակը կայուն է։ Հարգելի կարիչներ, այսօր պետք է ձեր փազատվեք հպարտությունից։ Անծանոթների հետ շփվելիս ավելի խոհեմ եղեք նաև ձեր ինտուիցիայով առաջարժվեք։ Ավելի լավ է ձեր ընկերներից հեռացնեք այն մարդկանց, ովքեր որ ձեր թիկունքում լուրեր են տարածում։ Ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, հնարավոր են գլխացավեր։ Օրվա կարևոր ժամերը 14:00-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը սպիտակ է։ Սիրային հարցերում, ինչպես որ ասում են, ոչ ոք չի գա ձեզ մոտ եւ ձեր ձեռքը բռնած չի տանի գրանցման սենյակ զաքսավորվելու։ Դուք ինքներդ պետք է ջանքեր գործադրեք դրա համար։ Մի վախեցեք նոր մարդկանց հանդիպելուց։ Մի վախեցեք մերժվելուց։ Եթե ձեզ դուր են գալիս շատերը, ապա պետք է փնտրեք նրան իրենց միջից։ Ովքեր որ բաժանվել էին, ապա հնարավոր է կրկին հանդիպեք։ Դա հնարավորություն կտա թարմացնել ձեր հարաբերությունները։ Այսօր բավականին զգուշ եղեք ճանապարհին, նույնիսկ եթե քայլում եք։ Ձեր ոտքերի տակ ուշադիր նայեք նաև ձեր շուրջը։ Հնարավոր են նաև վնասվածքներ։ Որոշումներ կայացնելուց բավականին համարձակ եղեք։ Եվ ոմանք նաև կպարգևատրվեն։ Ճիշտ է, աշխատավարձը դեռ չեն բարձրացնի, բայց կպարգևատրեն։ Ոմանք կփնտրեն լրացուցիչ եկամուտ կամ կես դրույքով աշխատանք։ Հարգելի աղեղնավորներ, 5 կապերը կրկին կհաստատեք եւ կսկսեք շփվել։ Օրը նաեւ բարենպաստ է երեխաների հետ շփվելու համար։ Ժամանակն է սկսել նրանց կրթել։ Եթե դուք դա չանեք, նրանք ամբողջովին դուրս կգան վերահսկողությունից։ Անծանոթ մարդկանցից զգուշ եղեք, ոչ բոլորն են լավ մտադրությամբ։ Ընդհանուր առմամբ օրը շատ հանգիստ է։ Օրվա կարևոր ժամը 15:00-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Սիրային հարցերում դուք կարող է աջակցություն ստանաք հոգ հատար զգայուն և հասկացող ընկերոջից։ Եթե զգացմունքներ ունեք իր հանդեպ, ապա անպայման ասեք։ Սիրային կյանքը հիանալի է ձեր, եթե ամուրի եք, միայնակ եք, ապա լուրջ հարաբերություններ կսկսեն։ Իսկ եթե արդեն ունեք որևիցե մեկը, նա զգացմունքները ցույց կտա և դուք շատ կզարմանաք։ Առավելագույնը ցույց կտա։ Եթե ցանկանում եք ինչ-որ մի բան գնել, ապա դա արեք առավոտյան։ Կեսօրին կարող եք մեծ ֆինանսական կորուստներ ունենալ։ Սկսեք փնտրել եկամտի նոր աղբյուրներ։ Ոմանք նաև կարող են մտածել այսօր, որպեսզի բացեն սեփական բիզնես։ Ձեր շրջապատում այսօր շատ կլինեն խաբեություններ և բացասական մարդիկ։ Պարզապես խուսափեք նման մարդկանց հետ շփվելուց։ Հարգելի այցեղջյուրներ, այսօր դուք կզգաք, որ դուք և ձեր զուգընկերը շատ բաների վերաբերյալ նույն տեսակետը չունեք։ Նաև չեն համընկնում ձեր տեսակետները։ Սա կարող է բացասական ազդեցություն ունենալ երեխաների դաստիարակության վրա։ Փորձեք ամեն ինչ քննարկել ավելի հանգիստ, ընկերական մթնոլորտում։ Ճիշտ է, տարաձայնություններ չկան, տեսակետներն են միայն տարբերվում, դրա համար տանը ամեն ինչ հանգիստ է, խաղաղը։ Օրվա կարևոր ժամերն են 16:30-ից մինչև 18:00, իսկ գույնը դեղինը։ Սիրային հարցերով օրը բարենպաստ է ցանկացած թեմայով շփվելու համար, բացի արտադրությունից։ Լուսնի դիրքը կօգնի ձեզ ընտրել կյանքի ընկերոջը։ Նա, ում մասին երազում եք, ինքը երկխոսության մեջ կմտնի ձեզ հետ։ Օրվա ընթացքում պահպանեք բարձր տրամադրություն, հագնվեք գեղեցիկ և թող ձեզանից ճառագի բարիություն։ Ձեր եկամուտները զգալիորեն գերազանցում են ձեր ծախսերը։ Պարտադիր չէ, որ բոլորն իմանան այդ մասին, բայց կարող եք ձեր ամենամոտներին ասել։ Խնայեք գումար, արձակուրդի, բուժման և կրթության համար։ Ձեր բիզնեսում կունենաք անսպասելի ձեռքբերումներ, քանի որ վերջերս կարծես թե շատ եք կորուստներ ունեցել։ Ձեր ներդրումներից կրկին անսպասելի շահույթներ կունենաք։ Հարգելի ջրհոսներ, հիանալի եք այսօր ձեզ զգում, բարձր տրամադրություն ունեք, դրական է տրամադրությունը, և որ ամենակարևորը կյանքում ունեք նպատակներ և գիտեք, թե ինչպես դրանք կյանքի կոչել։ Եթե մասնակցելու եք որևից է միջոցառման, ապա կարող եք օգտակար շփումներ հաստատել։ Ձեր գործերը լավ են ընթանում, ընտանեկան հարաբերություններում ժամանակի ընթացքում ամեն ինչ կբարելավի։ Աշխատավայրում ուշադիր աշխատեք, որպեսզի սխալներ թույլ չտաք, եթե իհարկե աշխատում եք այսօր։
Օրվա կարևոր ժամը դա 16:45-ից մինչև 17:45 րոպեն է, իսկ գույնը գունատ վարդագույնը։ Ոմանք այսօր ամուսնական պայմանագիր կարող են կնքել։ Ոմանք կզաքսավորվեն։ Եթե տնային գործերով զբաղվեք, ապա կարգ ու կանոն հարմարավետություն կբերեք տուն։ Հյուրեր կարող եք նաև ունենալ։ Գնացեք նաև կարճ ճամփորդության։ Եթե երեխաներ ունեք, ապա իրենց վերցրեք ձեզ հետ։ Նոր գործընկերների հետ պայմանագրեր կնքելիս բավականին զգուշ եղեք։ Մանրակրկիտ ուսումնասիրեք բոլոր կետերը, հետո նոր ստորագրեք։ Ոմանց գործողումներ են սպասվում, բայց դրանք կարծես թե ցանկալի արդյունք չեն տա։ Ձեր եկամուտները կարծես թե նվազում են, բայց անհանգստանալու պատճառ չկա, այդքան չեն նվազի։ Եթե դուք նստած եք աշխատում, ապա հնարավոր են որոշ ցավեր մեջքի հատվածում։ Հարգելի ձկներ, օրը բարենպաստ է առողջության բարելավման, կոսմետիկ պրոցեդուրաների և սպորտի համար։ Կարող եք մարզվել և տանը և գնալ սպորտային կենտրոն։ Եթե այսօր աշխատում եք, ապա հնարավոր են կադրային փոփոխություններ։ Սիրային հարցերում ճակատագիրը ձեզ համար առատաձեռն նվեր է պատրաստվել։ Միայն պետք է չսխալվեք և պետք է ճիշտ ընտրություն կատարեք երկուսի միջև։ Ոմանք սիրահարված են, աչքերը փայլում են։ Ֆինանսական հարցերում կյանքը ժպտում է ձեզ, ոչ բոլորն են կյանքում այդքան բախտավոր, որքան որ դուք։ Ձեզ հաջողություն է սպասվում ցանկացած, նույնիսկ ամենադժվար հարցերում։ Կարող եք նաև վիճակախաղի տոմս գնել, հնարավոր է շահեք։ Այսօր ֆինանսապես շահավետ է համակարգչային ոլորտում աշխատողների համար։ Այսքան առաջին մասի վերաբերյալ, իսկ հիմա, ովքեր որ ծնվել են նոյեմբերի 12-ին։ Կենդանակերպի նշանը, ինչպես գիտենք, կարիճ է, տարը, ջուր։ Ուժեղ կողմերը, ինքնազարգացման ցանկություն, նվիրվածություն, համայիչ և առատաձեռն։ Թույլ կողմերը, կեղծավոր են և ունայն։ Կանայք բավականին պայծառ, անկախության են ձգտում և զգայուն են։ Տղամարդիկ ունեն հարուստ երևակայություն, խելք, զարգացած ինտուիցիա և հետաքրքրասիրություն։ Այդ օրվա ծնվածները ունեն գրավիչ տեսք։ Բայց նրանք գրավում են մարդկանց ոչ միայն արտաքին տեսքով, այլ նաև իրենց տաղանդի, խելքի և լայն հայացքների շնորհիվ։ Կյանքի վերաբերյալ նրանց հայացքները չափազանց տպավորիչ են շատերի համար։ Նրանց համար դժվար չէ ավարտել սկսածը։ Կանայք շատ վառ են, կրքոտ, տղամարդկանց համար ցանկալի կանայք են։ Իրենց խառնվածքով ավելի նման են կրակի տարին։ Նրանք իրենց ամբողջ կյանքը նվիրում են ներքին հարմարավետությանը, անկախություն և անվտանգություն ձեռք բերելու ցանկությանը։ Շատ հեշտությամբ են գրավում տղամարդկանց։ Նրանք առավել հաճախ ընտանեկան միություն են կազմում ավելի հասուն տարիքում, քան երիտասարդ տարիքում։ Որոշ կանայք հաճախ մտածում են միայնակ մնալ։ Տղամարդիկ շատ հաճախ սրամիտ են և հետաքրքրասեր են։ Հիանալի երևակայություն ունեն։ Զարգացած է 6-րդ գայարանը։ Կարիերիստներ են, նպատակասլաց են, չեն վախենում դժվարություններից և բարդ գործերից, և պատվով են անցնում կյանքի փորձությունները։ Նոյեմբերի 12-ին ծնված կարիճները կարող են ներդաշնակ և ամուր հարաբերություններ հաստատել ձկների, կույսերի և խոերի հետ, իսկ չեն համապատասխանում ջրհոսի, աղնավորի և կշարքների հետ։ Այսքանը սիրելիներ, ձեզ լավ օր։